լրագրողների ներկայությամբ էլ եմ ասալ, զնի էլ եմ ասում։ Մունք գործ ունենք կոլաբորանտ իշխանության հետ։ Իշխանության հետ գործ ունենք, ու մեր ամեն քայլափոխի, ամեն ինչ անում ա, վեր մեր ինքնիշխանությունը, մեր ունեցած արժեքային համակարգը ամեն օր քշանա, ամեն օր թուլանա, ամեն օր խեյգանա։ Ու ես վաղը մյուս օր քիչ հավանական չում համարում, ավելին հավանական եմ համարում, որ ստեղ տեղում ապրող հայաստանաբնակ հայությունը նույն ճակատագրին է արժանանալու, ինչ ճակատագրի վեր մունք ենք արժանացավ։ Նույն ճակատագրին է արժանանալու։ Դիմադրություն, քաղաքական պարտիզանական պայքար։ Մինչև իրանց բնին տակին զգան, որ իրանք խնդիր են ունենում, տա կնի ճանապարհների կապում, օրինականության շրջանակներում, տա կնի քաղաքական ինքնակազմակերպում, տա կնի մեր ժողովրդի մեջին այն մասսան, այն մարդիկ վեր կհասկանան, վեր միակ ճանապարհը դա է։ Սա արդեն վերահասվել են ցեղասպանության այն դաժան պենին, վեր 1000 հոգի մարդուն տնելիս են ալ կուտորելիս, 10 հոգի մարդ չի լալ դուրս գալիս, վեր քինած քրներան զենքը յորնե, վեր 990-ում մռնին վեճ։ Հատե դրան ա ուժը վերածվել։ Ու իրանք քայլ առ քայլ ամեն օր այդ պրոցեսը շարունակում են։ Ես փորձել եմ նաև սոցիալական ցանցերի միջոցով, իմ ունեցած տեղեկատվական ռեսուրսների միջոցով ամեն ինչ անին, որպեսզի այդպես կոչված քաղաքական պարտիզանական պայքարը մունք կյանքի կոչենք։ Ես փաստը այնա, վեր ներքին գործերի նախարարության ռեջեն վեր հովակված ենք հլալ ճանապարհ ենք կապալ, իշխանությունը հետ քայլ արավ։ Սե մենք շանում չստեղկեմ, չեն խոսում նայտի, որովհետև էս քանենք։ Ոչ թե այն պատճառներն ավեր իրանք ներկայացնում են, էս հաց վեր հասա էս լող ճանապարհները էնի ներկապ, կքշնային կյային ստեղ ու լրագրողների ներկայությամբ պատասխաններ կտային։ Այն հարցերին, ինչ հարցերի վեր իրանք սորսը մենք պատասխանում չենք։ Իրանց հարմար ա գրավոր տարբերակով։ Կիրին ինչ որ միտը նստատան, քայլ առ քայլ մարդկանց տեղավորցնին, 2019 թվականին ոչ մինի պատկերացրալ չի Հայաստանի Հանրապետությունում ինչ որ իշխանություն կարող է շարունակել իրան գոյությունը, եթե ասել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանը։ Սոր մունք այդ մտքին հետ հաշտ համերաշխ ապրում ենք։ Սոր հաշտվել ենք այդ։ 2021 թվականին Արարատ Միրզոյան տուս եկալ հայտարարալ, վեր չի կարելի Լեռնային Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պայմանագիր ստորագրվել, վերի փաստաթղթային բովանդակության մեջ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը իրավունքները ինին վեճ։ Իրանք հնտուս եկա իրանց պերանավը տա հայտարարալ։ Սոր չկա այդ պենը։ Տեղահանությունից հետո մշկրնես քորալն, ամեն ինչ ալն, այն ժամանակ քաղաքական ներկայացուցիչներից մի հոգի, երկու հոգի մարդ ալար վեր, իրանց դեմ տուս գալիս ալար խոսելիս։ Էմացած են լավ տղվարված։ Ստեղ հարցը 40 պլյուս 10 չի, 40 պլյուս 10 ստեղ ամենաերկրորդական, ամենավերջի հարցն է։ Ստեղ հարցը այնա վեր ստեղծում են բոլոր պայմանները Արցախից հրաժարվալն, մենք էլ արցախցիներից են հրաժարվում։ Արցախցիներից են հրաժարվում։ Ամեն ինչ անում, որպեսզի մարդիկ եկեն, թողին քինան իրանց տուն։ Այս նման իշխանության նհդ պայքարի միակ տարբերակը դա քաղաքական ինքնակազմակերպումն ա, վեր ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր այն առողջ ուժերը, անհատները, խմբերը, ովքեր հասկանում եւ գիտակցում են, թե ինչի առջեւ է կանգնած, ինչ դժվարության առաջ է կանգնած Հայաստանի Հանրապետությունը, ովքեր ճտիկով աշխատող չեն, սա շատ կարևոր հանգամանք է, ովքեր ճտիկով հականիկոլական չեն դառնում եւ ճտիկով չեն անջատվում, այդ ուժերին միավորվել եւ հասկանալ, որ Հայաստանի Հանրապետությանը նույն ճակատագիրն է սպասելու, ինչ ճակատագրի որ արժանացել է Արցախի Հանրապետությունը, եթե այս իշխանությունը շարունակի գործել եւ շարունակի մնալ այս շենքում։ Մենք գործ ունենք կոլաբորանտ իշխանության հետ, որը ամեն քայլափոխի ինչ որ բաներ է հայտարարում, այդ հայտարարություններից դուրս է գալիս եւ գնում է հետագա պրոցեսների, մարսելով, ժողովրդին տեղավորցնելով եւ ամեն օր ավելի ուժեղ դառնալով։ Ես շնորհակալ եմ ձեզնից վեր եկալ եք, ոչինչ։ Ռուսներն ասում են, и один в поле воин։ Այսինքն այնքան ժամանակ ինչքան վեր դիմադրություն կա, այնքան ժամանակ ինչքան վեր ես վստահ եմ վեր Հայաստանի Հանրապետությունում առնվազն ժողովուրդը անվստահություն ունի։ Ես մարդկանց մեղադրում չեմ։ Երեկ իմ վրա ես մի 50 զանգ եմ ստացալ, 50 զանգի բովանդակությունը իլալա, հու այս ամեն ինչին կմակին կաղնած։ Մարդկանց տրկամտության աստիճանը այնքան ա մծ, վեր ցանկացած ընդվզման հետևում ինչ որ մինի պիտի ինի վնկացած։ Այսինքն այս ժողովուրդ տեղ չոն էլի այս երկրումը։ Այս ժողովուրդի շահը ներկայացնող չկա, էլի, հա։ Դիա տրնում, վեր, այսինքն անպայման ինչ որ մի աշխարհաքաղաքական կենտրոնից թելադրված պիտի ինի, կամ ներսում ինչ որ քաղաքական ուժերի կողմից իրականացված մուծիտի հետևանք պիտի ինի, որպեսզի մարդիկ ընկալին կլոխ ընկին, վեր, բա արդեն սվրցրալն է դի։ Վեր կնոպկավ միանալ, նա կնոպկավ անջատվել է, տռալա բնական պրոցես։ Շարունակականությունը ես ասեցի ինչպես է լինելու, հաշվի առնելով, կլինի բողոքի ակցիաների տեսքով, կլինի քաղաքական ինքնակազմակերպման տեսքով, կլինի քննարկումների տեսքով։ Ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, բոլոր մարդկանց, ովքեր ներուժ ունեն, հնարավորություն ունեն, օրենքի եւ իրավականության շրջանակներում ամեն կերպ վնասել սրանց, այնպես անել, որպեսզի իրենք իրենց լիազորությունները չկարողանան իրականացնել, իրենց որոշումները կյանքի չկոչեն։ Դա բոլորին է վերաբերում, միայն արցախցիներին չէ։ Շնորհակալ եմ ձեզնից, ժողովուրդ։ Հուսով եմ, որ կապի մեջ կլինենք, կփորձենք հասկանալ ինչ տարբերակներ ենք հետագայում ընտրում եւ փորձում պայքարել։ Շնորհակալ եմ։